Երևանի մետրոյի նոր աջապնյակ կայարանը կնախագծի մրցույթում հաղթող ճանաչված ռուսաստանյան Մետրոգիպրոտրանս ընկերությունը։ Նախագծման աշխատանքների և մետրոյի հեռանկարային զարգացման հետ կապված հարցեր են քննարկել Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը և Մետրոգիպրոտրանս ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Վալերի Աբրամսոնը։ Քաղաքային տրանսպորտային բարեփոխումների մեջ կարևոր տեղ ունի մետրոպոլիտենի զարգացումը, և Երևանի քաղաքապետարանն այսօր հստակ քայլեր է ձեռնարկում նոր կայարանի կառուցման ուղղությամբ։ Ընդհանուր Երևան քաղաքի տրանսպորտի բարեփոխումը, որը այս պահին անցկացվում է և շատ կարևոր է քաղաքի համար, բաղկացած է տարբեր մասերից և իհարկե տարբեր փուլերից։ Մենք այժմ շատ ակտիվ զբաղվում ենք վերգետնյա տրանսպորտով, այսինքն ավտոբուսների համալրմամբ և արդեն նրանց շահագործմամբ, որը շարունակական բնույթ է կրում, և զուգահեռաբար զբաղվում ենք նաև ստորգետնյա տրանսպորտով, որը մետրոպոլիտենն է։ Երևանի քաղաքապետարանի կողմից բավականին բարդ աշխատանք է կատարվել, մենք մեր շուրջ ենք հավաքել ընդհանրապես մետրոպոլիտենի աշխատանքից տեղեկացված բոլոր մասնագետներին, որոնք այս պահին կային Հայաստանում, և միասին և համախմբված կարողացանք անցկացնել այդ մրցույթը։ Մրցույթը վերաբերում է նախագծման փուլին, և այդ մրցույթը նախապատրաստումը և անցկացումը տևեց տարուց ավել, համարյա տարի և կես։ Այս պահին մենք հասել ենք ավարտական փուլին, մրցույթը ունեցավ հաղթող, և հաղթող հետ արդեն ստորագրվել է պայմանագիր։ Մետրոգիպրոտրանս ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Վալերի Աբրամսոնը հանդիպման ընթացքում քաղաքապետին է ներկացրել աջապնյակի կայարանի նախագծման էսքիզային տարբերակները։ Мне кажется, что вообще как бы метрополитен определяет многое в развитии города, и когда метрополитен строится и даже проектируется до того, как он будет построен, это означает, что город живет и что как бы связь между людьми, она расширяется, потому что люди могут более удобно перемещаться из одной части города в другую. В любом случае, надо с чего-то начать. И вот то, что мы выиграли конкурс на проектирование небольшого участка метрополитена с одной станции, это тоже начало, это некий такой знак того, что мы будем двигаться вперед. Видно, что руководство города думает о том, чтобы город развивался эффективно, в рамках ограниченных возможностей все равно находит какую-то стратегию для того, чтобы было лучше, для того, чтобы развивался транспорт, строились новые здания. Մետրոգիպրոտրանս ընկերությունն ի դեպ Հայաստանի կառավարությանը 500 միլիոն դոլար արժողությամբ մետրոպոլիտենի զարգացման նախագիծ է առաջարկել։ Ծրագրին շահավետ պայմաններով պատրաստ է աջակցել արտահանման վարկերի ապահովագրության ռուսական գործակալությունը։ Мы, наверное, сможем в рамках этого бюджета и отреставрировать то, что нуждается в реставрации в старом уже построенном метрополитене. Ну и, в общем, как бы можем спланировать территории более удобно, так чтобы развивались районы, где будут новые станции. И думаю, что будет хорошо, красиво и быстро. Վեց ամսվա ընթացքում պետք է ֆինանսավորվի այս նախագիծը, որպեսզի աշխատանքները սկսվեն։ Ուզում եմ տեղեկացնել, որ ինքը մետրոպոլիտենը հանդիսանում է պետական գույք, սա համայնքային գույք չէ, ուստի և ֆինանսավորումը պետք է արվի պետական բյուջեից, ոչ թե համայնքային բյուջեից։ Մենք բոլորս էլ գիտենք, որ այսօր բավականին լուրջ խնդիրներ կան Հայաստանի Հանրապետությունում, և ես հուսով եմ, որ այդ խնդիրները կլինի հաղթահարել, որպեսզի նաև ֆինանսներ գտնվեն մետրոպոլիտենի համար։ Նախագծի նախնական տարբերակով նախատեսվում է Հրազդանի վրայով կամուրջ կառուցել միայն մետրոյի համար։ Մետրոգիպրոտրանսն առաջարկում է նաև երկրորդ հարկ կառուցել ավտոմեքենաների կամ հետիոտնի համար։ Զրույցի ընթացքում կողմերը նկատել են, որ ցանկալի է նախընտրել ստորգետնյա կայարանի կառուցումը կամրջի վրայի կայարանի փոխարեն, քանի որ ստորգետնյա կայարանները շատ ավելի հարմար են մետրոյից օգտվող մարդկանց համար և զանազան ենթակառույցների զարգացման հնարավորություն են տալիս։ Հանդիպման ավարտին Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը Մետրոգիպրոտրանս ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Վալերի Աբրամսոնին է փոխանցել մետրոյի աջապնյակ կայարանի հատվածի նախագծման ստորագրված պայմանագիրը։